Լիբարանի հայոց թեմի առաջնորդ կեղամ արքեպիսկոպոս Խաչերյան այցելությունը դվակ Կարագյոզյան հաստատության Բուրջամուտի կետրոնը, ուր 70 տարի է իվեր անկնահատելի աշխատանք կդարվի մանուկներու առողջության պահպանման ի խնդիր։ Առաջնորդ սրբազան հայրը դիմավորվեցավ հաստատության գործող տնօրեն վերաբատվելի Ռոբերտ Սարգսյանի, նոր տնօրեն Սերոբ Օհանյանի խնամակալության և պաշտոնեության կողմէ։ Իր բարի կալուստի խոսքի մեջ վերաբադվելի Սարգսյան հայտարարեց, որ բոլսո մեջ 1921-ին ստեղծված Կարագյոզյան հաստատությունը 20 տարի ետք իր մասնաճյուղերը պիտի պանար նաև Բուրջամուտի և Հալեբի մեջ։ Ուրեմն այս տարի նաև հաստատության Բուրջամուտի մասնաճյուղին բացման 70-ամյակն է։ Առաջնորդ սրբազանին ընդունելության այս հանդիպման խոսք արդասանիցին նաև Կարագյոզյան հաստատության խնամակալության փոխադենավետ Ռաֆայել Ումուդյան և խնամակալության անդամ Սոսի Բալյան, որոնք վերարին Կարագյոզյան հաստատության անցնվեր և անշահախնդիր գործունեությունը մանուկներու առողջության պահպանման գենսական գործի մեջ։ Աբա հանուն հաստատության վերաբադվելի Սարգսյան հուշանվեր մհանցնեց սրբազան հոր։ Կեղամ արքեպիսկոպոս Խաչերյան իր խոսքի մեջ հայտարարեց, որ Կարագյոզյան հաստատությունը 90 տարի է իվեր ամեն օր ներկայություն է մեր քաղաքին կյանքի մեջ իր անկնահատելի ծառայություններուն ճամփով, որոնք ուղղված են հայ մանուկին առողջության պահպանման։ Սրբազան հայրը այս առիթով հայտարարեց, թե Կարագյոզյան հաստատության հիմնադրության 90-ամյակի ծերնակներուն եզրափակիչ հանդիսությունը ընթացիկ տարվա նոյեմբերին պիտի կազմակերպվի Մեծիդան ընգիրիկյո Անտիլյասի մայրավանքին մեջ։